Հարգելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության հարգելի հասարակություն, իմ հարց տալու իրավունքից օգտվելը ունի բացարձակապես մեկ նպատակ։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ բարձրաձայնել այն իրականությունը, որում մենք բոլորս ապրում ենք, այն վտանգներով լի իրականությունը, և ամենևին չի հետապնդում որևէ նպատակ, լսելու պատասխան, որը լի է լինելու ստով ու կեղծիքով, ինչպես այս մարդկանց 3 տարվա գործունեությունն է։ Այսպիսով, հարգելի քաղաքացիներ, ուզում եմ հիշեցնել, որ իշխող խմբակցությունը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում առաջադրել է մի մարդու, ում կենսագրությունը շատ ճկուն է, մասնավորապես այն փոփոխվում է ըստ զբաղեցրած պաշտոնի։ Հանրությանը հայտնի այն հանգամանքը, որ Ռուբեն Ռուբինյանը որոշակի ժամանակահատված իր կյանքի անցկացրել է Թուրքիայում, և այդ ժամանակահատվածի վերաբերյալ տեղեկատվություն որևէ մեկից չի տրվել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինքը արդեն բավական երկար ժամանակ է հանդիսանում է հանրային պաշտոնյա։ Ինչ է սա նշանակում։ Այս նույն իշխանությունը մեզ արդեն հրամցրել էր մի իրավիճակ, որտեղ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը կարող էր լինել Թուրքի լրտես Օմեգա մականունը կրող, ինչը ըստ էության ենթադրում է, որ այդ ռիսկայնությունը կարող է ազգային ժողովը, տեսականորեն նաև այս ազգային ժողովը, մասնավորապես այդ նույն իշխանությունը կարող է ազգային ժողովի այս անգամ էլ նախագահի տեղակալի պաշտոնում առաջարկել Թուրքի լրտեսի, այսպիսի ռիսկեր ու վտանգներ ունենք մենք։ Ես խնդրում եմ, պարոն Ռուբինյան, միջև կանցնեք հարցի պատասխանելուն, Տիկին Մկրտչյան և մնացած բոլոր գործընկերներ, ես ձեզ խնդրում եմ որակումներից զերծ մնալ, հակառակ պարագայում մենք շարունակությունը շատ դժվար ենք պատկերացնում։ Խնդրում եմ զերծ մնալ որակումներից։ Առավելևս, երբ որ դա վերաբերվում է Հայաստանի Հանրապետության բարձր պաշտոն զբաղեցնող անձանց։ Պարոն Ռուբինյան, խնդրեմ պատասխանեք։ Շնորհակալ եմ հարգարժան Տիկին Մկրտչյան հարցի համար, իդեպ օգտվելով առիթից ձեզ անձնապես շնորհավորում եմ պատգամավոր դառնալու առիթով, հուսով եմ կառուցողական մթնոլորտում միասին կաշխատենք ազգային ժողովում։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ես 2017 թվականին թուրք ազգայնականի կողմից Ստամբուլում սպանված հայազգի լրագրող Հրանտ Դինքի անվան հիմնադրամի ծրագրի շրջանակներում մի քանի ամիս անցկացրել եմ, ավելի շուտ իրականացրել եմ հետազոտություն հիմնադրամի ծրագրի շրջանակներում Թուրքիայում։ Եվ ի դեպ, երբեք դա չեմ թաքցրել, որովհետև Թավշյա հեղափոխությունից անմիջապես հետո փոխնախարար նշանակվելուց երևի 3 կամ 4 օր անց հարցազրույցում բաց ասել եմ, որ ես հեղափոխությունից առաջ այնտեղ էի։ Կրկին շնորհավորում եմ ձեզ պատգամավոր դառնալու առիթով։ Շնորհակալություն։ Արձագանք։ Ձեր Թուրքիայում գտնվելու նպատակը և շարժառիթը ինձ համար օրինակ տեսականորեն կարող է հանդիսանալ այն իրավիճակը, երբ դուք էլ եք գնացել ձեր հերթական լրտեսական տառը ստանալու, ինչպես և ձեր գործընկերներ, ով որ զբաղեցնում էր ազգային ժողովի նախագահի։ Ես հասկանում եմ, որ ճշմարտությունը լսել է, բայց մեծամասնությունը ստիպված է լինելու պարբերաբար այս դահլիճում լսել այդ ճշմարտությունը, սա մեկ, և երկրորդը, ամեն անգամ ցանկացած հարցին պատասխանելուց լավ կլինի, որ գոնե մի քանի անգամ բարձրաձայն կրկնեք, որ այնուամենայնիվ Արցախի Հանրապետությունում կա քաղաք ոչ թե Շուշա, այլ Շուշի, որտեղ Հայաստանի Հանրապետության հանրությունը հնարավորություն ունեցավ հանրային հեռուստաընկերությամբ լսել, թե դուք ինչպես եք հեշտությամբ Շուշին անվանում Շուշա, և ըստ էության ձեզ համար ոչ թե Արցախի Հանրապետություն է, այլ Ղարաբաղի տարածք։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն։ Շնորհակալություն, մեծարգո Տիկին Մկրտչյան, պետք է ձեզ ասեմ, որ ես իմ կյանքում Շուշին Շուշա անվանած չկամ, այդ թվում հանրային հեռուստաընկերության եթերում, ես երբևիցե Շուշին Շուշա չեմ անվանել, բայց կուզեի նաև մի խորհուրդ տալ որպես երիտասարդ պատգամավորի Տիկին Մկրտչյան։ Գաղտնիք չէ, որ նախընտրական շրջանում և նախընտրական շրջանի նախորդած շրջանում ձեր քաղաքական ուժը խոսում էր այն լեզվով, որով դուք հիմա խոսում եք, այսինքն դուք մեզ երևի 8 ամիս թուրք եք անվանել, և ի վերջո ժողովուրդը լսել է ձեր մեղադրանքները, ձեր վիրավորանքները, լսել է մեր լռությունը կամ պատասխանը։
Եվ ընտրությունները տվել են ամեն ինչի պատասխանը։ Ես ձեզ առաջարկում եմ դասեր քաղել ձեր ընտրական արդյունքներից և հասկանալ, որ միմյանց թուրք անվանարկելը ստեղծում է զրո քաղաքական արժեք, պխտորում է հանրային քննարկումների մակարդակը և զուտ պրակտիկ տեսանկյունից ձեր քաղաքական ուժին ոչ մի օգուտ չի տալիս։ Շնորհակալություն։